Գյունիքից հետո մեր փաստահավաք աշխատանքները շարունակեցին Գեղարքունիքի մարզում։ Այստեղ մեր փաստահավաք աշխատանքները հաստատում են, որ ադրբեջանական զինվորականները ունեցել են անօրինական առաջխաղացում եւ հիմա էլ իրենց հանցավոր ներկայությամբ խախտում են Հայաստանի սահմանային բնակիչների իրավունքները։ Մասնավորապես, օրինակ, Վարդենիս համայնքի վերին շորժա բնակավայրում ապրող մարդիկ, իրենք տարիներով օգտվել են այդ արոտավայրերից։ Եվ հիմա ադրբեջանական զինվորականների անօրինական, բաց այդ անօրինական, ինչ որ կեղծ քարտեզների հիման վրա առաջխաղացման արդյունքում նախ մարդկանց արոտավայրերը մի մասը հայտնվել է հենց ադրբեջանական զինվորականների անմիջական վերահսկողության ներքո, այսինքն ֆիզիկապես այդ արոտավայրերի տարածքներում են, եւ նաեւ մարդիկ չեն կարողանում օգտվել մյուս մասի արոտավայրերից, որովհետեւ վտանգավոր է եւ նրանք նշանառության տակ են։ Առավոտ ես եղա Թաթյանջանի տուր բարիկին։ Առավոտ տեսա ի բլերի գագաթի։ Ես մարդու աղբյուր։ Ասի Նուրիկ ջան, լղկեցի ձին լղա բարձրացի վերը։ Մեկը սա տղին կապը տուկի կա։ Ասաց ա ուտոզը թուրքի ավտոմատ պախին վերես պախ։ Լա հայերենի։ Անասել են ինչ որ խոսացել է զեցած։ Հա հայերենի ասաց արի աղբյուր, արի արի։ Ես ռուսերեն խոսողին հարց եմ տալիս, ես ինչ ասում, ինի ասում է, ես ինչ եմ ասում, ասում է դրան ասենք փախարոշման անուն չէ, դա թուրքերեն հայկերին, ասում է դրան ասա, այդպես բան չխոսա ու ասա թե շուշուտ նստավ թող, թե չէ, ես հիմա կապ կտամ խփա։ Ուտ գյուղում վտանգն այն է, որ գյուղի դպրոցը ուղիղ ստացվում է նշանառության տակ է ադրբեջանական զինվորականների, բացի այդ դարձյալ սա կոպիտ կերպով նրանց ներկայությունը խախտել է սահմանային բնակիչների իրավունքները, դարձյալ է արոտավայրերից առաջնահերթ օգտվելու։ Անասուններն էի պահում։ Մարդ կա գյուղեն, չնամիներ եկած, ու գնացի անասուններ քշին։ Եկավ, տեսան, այնտեղ թուրքեր են գտնվում, ոքեր չեն հավատում, ասում ոչ կարող այնտեղ թուրքն է, ասում եմ արև թուրքեր են ինձ չհասկացի, բասարում եմ, բասար զինվոր, բասար զինվոր։ Նոր էքսը նոր արդեն ասել եք բան տարբեր հատ ընդ նոր էքսը արաբոտը մի հատ ուրիշ տղա իր հարեկանն է ելել իլ անասուններին բարձրացելա այնտեղ արդեն տեսել ես կոպոնս 13-ին ա խանլարի անասնապահական ֆիրմայի վարիչը մի խնդրում էր որ թույլ տվեք մեր անասունը մի քիչ անցնեցնեք առաջա չէին այն ժամանակ չեն թողել սովետական պետության ժամանակ, որից հետո ես շփվել վիճակ եղավ, արդեն։ Բայց իրանք այդտեղ էին, հանդիպում ունենում էին, ասում էին թողեք մեր անասուն անցնի առածը չի ուտել։ Ես ասում եմ, ինչքան դիզայնին կա տամ։ Սրանից իսկ սրանից այն կողմ, եւս մի հատ այսպես կա, ինչքան կա։ Ամենաբարձր գագաթ սրանք են այն կողմը դուրան, հա։ Դուրան տարածքը։ Այդ իրանց տարածքը դուրան, հա։ Չէ, այդ դուրան, այդ դիլա մեր է։ Դուրանից հետո, դուրանից հետո, այդ դուրան մեր ամամ։ Ես շատ փոքր եմ։ Մի անգամ դուրան։
Կարևոր հարցն այստեղ այն է, որ այս արոտավայրերից օգտվելու իրավունքները մարդիկ ձեռք են բերել Հայաստանի մարմինների կողմից տրված օրինական փաստաթղթերի հիմա վրա, այսինքն սրա լեգիտիմությունը որևէ մեկը չի կարող վիճարկել, այդ թվում միջազգային առումով։ Դրա համար մենք նաև ձեռք ենք բերել այս փաստաթղթերը, եւ այս փաստավակ աշխատանքների արդյունքները մեր ուսումնասիրությունների զեկույցների հիմքում են դրվելու այս ապացույցները։